Երեկ կիսատ-պռատ հրապարակված բանակցային փաստաթղթերի մեջ ամենազավեշտալին այն էր, որ պարոն Փաշինյան, ձեր ընտանեկան թերթում հրապարակված, նախընտրական շրջանում հրապարակված Լևոն Տեր-Պետրոսյանի նամակը, հոդվածը ներկայացրել էիք որպես բանակցային փաստաթուղթ։ Դրա փոխարեն կարող էիք հրապարակել Քի-Վեստի փաստաթուղթը, ինչու չեք հրապարակում։ Ես տեսա, որ այսօր առավոտյան հայտարարեցիք, որ այդ փաստաթուղթը չկա։ Անհետացել է, չգիտեմ որտեղ անհետացել։ Հետո տեսա Թաթուլ Հակոբյանի գրառումը, ով հայտնում էր, որ 2005 թվականին ԱԳՆ-ում Թոմաս Դվալի հետ միասին ծանոթացել է այդ փաստաթղթին, որը բաղկացած է 20 էջից, քարտեզներից։ Փոխարենը ձեր կուսակիցները տարածում էին մի նյութ, որը երբեք բանակցային առաջարկ չի եղել։ Սա մեկ։ Երկրորդ, պարոն Փաշինյան, 2019 թվականի մասով դուք հայտարարել եք առավոտյան, որ դեռ 19 թվականին եք հասկացել, որ որևէ տարբերակ չկա և Արցախը Ադրբեջանի կազմում է լինելու։ Միակ տարբերակը դա է։ Փաստորեն դեռ 19 թվականին դա հասկացել եք, բայց համ էլ հայտարարել եք, որ Արցախը Հայաստան է և վերջ։ Դա ոչինչ։ Դուք 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ հայտարարում էիք անջատում հանուն փրկության։ Դուք խոսում էիք Շուշիի և Հադրութի դեօկուպացիայի մասին։ Բա որ հասկացել էիք այդ պարզ ճշմարտությունը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ինչի՞ էիք խաբում։ Խաբեցիք, քվեները ստացաք, կառավարության ծրագիր կազմեցիք և կառավարության ծրագրում էլ արձանագրեցիք, որ հարցը պետք է լուծվի ինքնորոշման իրավունքի սկզբունքի վրա ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Ձևակերպեք հարցը։ Հա, չեք ձևակերպել։ Ձևակերպել եմ։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ տիկին Խամոյան հարցի համար։ Հայաստանի Հանրապետության կառավարության տիրապետության ներքո Քի-Վեստի փաստաթուղթ չկա։ Ուղղակի չկա։ Եվ ես շատ մտածել եմ, թե ինչու չկա, եւ իմ պատասխանը մեկն է, որովհետեւ դա նույնիսկ բանակցային լիարժեք փաստաթուղթ չի եղել, դա եղել է դավադրություն։ Եւ այդ է պատճառը, որ այդ համատեքստում տեղի է ունեցել հոկտեմբերի 27 եւ դրան նախորդած եւ հաջորդած իրադարձություններ։ Ուրիշ որևէ բացատրություն չկա։ Ինչ վերաբերում է դրա բովանդակությանը, նախ դրա բովանդակությանը այդ ինչ եք Տեր-Պետրոսյանի հրապարակած թղթերին տենց քամահրանքով վերաբերվում։ Դուք չէիք, որ 20 թվից հետո հավաքվել էիք եւ որոշում էիք ազգի փրկության միասնական պլան։ Ձեր գործընկերոջ մասին է խոսքը, գնացեք իրանից պարզաբանում ուզեք, թե այս ինչ թուղթ է, այս որտեղից է թուղթը։ Դա ճշգրիտ այդ դավադրության տեքստն է, 100%-ով։ Եւ եթե դրանում չեք կասկած կա, վերջերս Միացյալ Նահանգների կողմից ֆինանսավորվող լրատվամիջոցը մանրամասն անձնական վկայություններով բերել է եւ ամբողջացրել է։ Երկրորդը, այս 5 տարի է Քի Վեստ եք ասում, Քի Վեստ եք ասում։ Էլի Քի Վեստը այդքան ուժեղ, լավ ծրագիր էր, իրականացնեիք։ Ավելին, դուք եք Քի Վեստից հրաժարվել, գնալով 2007 թվականին Մադրիդյան սկզբունքները առաջարկելով։ Բա եթե տենց լավ բան էր Քի Վեստը, ինչի՞ եք հրաժարվել։ Ինչ վերաբերում է մեր ասածին, մենք բոլորս Ղարաբաղյան շարժման ծնունդ ենք։ Ես ասում եմ, որ ես առաջին անգամ քաղաքականության հետ առնչվել եմ 7-րդ դասարանի աշակերտ լինելով Ղարաբաղյան շարժման մեկնարկի կապակցությամբ։ Եվ ես ասում եմ, որ մենք, այո, մեր առանձնահատկությունը ինչի մեջ է, որ մենք մինչև վերջ եւ անմնացորդ նվիրված ենք եղել նրան, ինչից մենք ծագել ենք։ Ես այս ամբիոնից 100 անգամ այդ օրինակն էլ եմ բերել, անտառի օրինակը, որ գնում, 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 գնում ես, մի պահ ասում ես, լավ, մի րոպե, բայց հələ հասկացանք ամեն ինչ։ Պետք է ունենաս համարձակություն, պատասխանատվություն անել այն, ինչ որ արել ենք։ Ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության 7-րդ համաժողովում շատ մանրամասն անդրադարձել եմ իմ արտահայտությանը Արցախը Հայաստան է եւ վերջ, ինչի եմ ասել, ինչ պայմաններում եմ ասել, անդրադարձել եմ այս ամբիոնից տասնյակ անգամներ, այս ամբիոնից տասնյակ անգամներ անդրադարձել եմ 2021 թվականի նախընտրական արշավին, նրա համատեքստին եւ ենթատեքստին, եւ այս ամբիոնից եւ բազմիցս անդրադարձել եմ կառավարության ծրագրի ձևակերպմանը, որ այնուամենայնիվ այս կառավարության մեծագույն պատասխանատվությունը ժողովրդի առաջ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մեծագույն նշանակում է ամենամեծ, ամենակարևոր, ամենաառաջնային։ Մեծագույն նշանակում է, որ գալիս է իրավիճակ, որ դու հասկանում ես, որ անհամատեղելի է, կամ էն պիտի լինի, կամ էն պիտի լինի, դու պետքա կատարես ընտրություն։ Էդ է առաջնորդությունը։ Եվ ես ինձ վրա վերցրել եմ այդ պատասխանատվությունը, քաղաքական թիմը վերցրել է իր վրա պատասխանատվությունը եւ ժողովուրդը հավանություն է տվել այդ պատասխանատվությանը։ Հակառակ դեպքում ասում եմ, այս 5 տարի է բան եք անում, իշխանափոխություն եք անում, բա կանեիք։ Հիմի հասել եք այնտեղ, որ նույնիսկ չեք համարձակվում հանրահավաք անել։ Նույնիսկ չեք համարձակվում հանրահավաք անել։ Որովհետև եթե այն ժամանակ ժամանակ կար 12000 մարդ մի կերպ փող միլիոններ ծախսերով հավաքում էիք, հիմա ուզում եք միլիոն ծախսեք, ուզում եք միլիարդ ծախսեք, չեք կարալու հավաքեք։ Չեք կարող, ես ասում եմ, չեք կարողանալու հավաքեք։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, ձեր կազմակերպած հանրահավաքների բազմամարդությունը տեսել ենք։ Ես էլ եմ մտածել, թե դուք Քի-Վեսթի ինչի չեք Բա տեսել եք, դրա համար դուք ստեղ եք նստած, ես ստեղ կանգնած Կամ համանախագահողներից ինչի չեք պահանջել այդ փաստաթուղթը եւ եթե այդքան ազգադավ փաստաթուղթեր ինչի չեք հրապարակել, որտեւ ձեզ ձեռ չի տալիս, որովհետեւ Քի-Վեսթով Արցախը Լաչինի միջանցքով միանում էր Հայաստանի Հանրապետությանը։ Այդքան վատնա, լռեք, այդքան վատնա, գտեք եւ հրապարակեք, եւ դրա համար ժամանակ ունեցել եք։ Պարոն Փաշինյան, ես ձեր մուննաթը չեմ հասկանում այս 5 տարվա։ Բա լուծեիք հարցը, ժամկետ գոյություն ունի հակամարտությունների կարգավորման։ Ժամկետ գոյություն ունի, բա դուք լուծեիք։ Ես ասեմ դուք ինչի չեք լուծել։ Ասեմ ինչի չեք լուծել հակամարտությունը, պարոն Փաշինյան։ Դուք վախեցել եք։ Դուք 18 թվականին բարձր լեգիտիմություն եք ունեցել, ժողովրդական մեծ սեր եք վայելել, եւ դուք վախեցել եք, որ ձեզ կասեն դավաճան։ Ու դրա մասին դուք անգամ նոյեմբերի 9-ից հետո, նոյեմբերի 29-ի, ավարտում եմ, նոյեմբերի 29-ի ձեր գրառման մեջ խոսել եք դրա մասին։ Դուք պատերազմն եք վախեցնել կանգնեցնել, որովհետև էլի կարծել եք, որ ձեզ դավաճան կասեն։ Ես մի նախադասություն, եթե կարելի է։ Չի կարելի, անջատեք խոսափողը, խնդրեմ, պարոն վարչապետ։ Տիկին Խամոյան, դուք հրապարակեք Քի-Վեստի թուղթը։ Հրապարակեք։ Եթե գաղտնիության խնդիր կա, ես պաշտոնապես ասում եմ, եթե կա տենց խնդիր, մենք չունենք։ Ես խոստանում եմ, կառավարությունը որոշում կկայացնի ապագաղտնիացնելու։ Տվեք այդ թուղթը, 10 օր ժամանակ տվեք, եթե գաղտնիության կստուգենք, կապագաղտնիացնեք, հրապարակեք։ Բայց ասում եմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ֆինանսավորվող բանը, լրատվամիջոցը ոչ միայն փաստաթուղթն է հրապարակել, այլև փաստաթղթի մատը ում կպել է, փաստաթղթի հետ ցանկացած գործողություն հրապարակել է։ Երկրորդ ասում եմ, դուք եք հրաժարվել Քի-Վեստի փաստաթղթից։ Ես վախեցել եմ, ժողովրդական սիրո առաջ վախեցել եմ, այո, վախեցել եմ, իսկ ինչի պետք է չվախենայի։ Իսկ ինչի երկրի ճակատագիրը տենց վիճակում ստանձնելով եւ այդ պատասխանատվությունը ստանձնելով պետք է չվախենայի։ Իսկ ի՞նչն է այդտեղ բան, տարօրինակ, որ վախեցել եմ։ Ի՞նչն է տարօրինակ այդտեղ, որ վախեցել եմ։ Այդտենց տենց վախենայի նոյեմբերի 9-ի թուղթը չէի ստորագրի։ Վախենայի չէի ասի այն, ինչ որ ասում եմ։ Ես այսօր հրապարակային ասում եմ բաներ, որ 1000 տարի հայ ժողովրդի մեջ վախեցել են, բազմաթիվները իմացել են եւ վախեցել են ասել բաներ, որ հազարամյակ տաբու է եղել մեր իրականության մեջ։ Բա ինչի՞ չեմ վախենում։ Որովհետեւ ես միշտ էլ ասում եմ, միշտ էլ վախեցել եմ սխալվելուց, այսօր էլ եմ վախենում սխալվելուց։ Ով չի վախենում, ասենք մենակ խելագարը կարա չվախենա այդ պատասխանատվության նա իրականացնելի սխալվելուց։ Մենակ խելագարը, Վազգեն Սարգսյանն ասում էր, ես վախենում եմ ոչնչից չվախեցողներից։ Եվ ինչ։ Այդ դուք եք, որ տենց սուպերմեններ եք, բան, տուռնիկի վրա այնքան անվախ կարակ պտտվեք, որ բան, չվախենալով որ էլեմենտներ կան։ Մենք մարդիկ ենք, մենք մարդիկ ենք, մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացուց բխած իշխանությունով միջին վիճակագրական Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, որ առերեսվել ենք մեր իսկ շահերին, մեր իսկ դարդին, մեր իսկ պրոբլեմին։ Եւ հասկացել ենք, որ մենք պետք է մեր երկրի ապագայի վերաբերյալ կայացնենք որոշումներ եւ կայացրել ենք որոշումներ։ Այն ժամանակ, որ ասում եք վախեցել ենք, գիտեք ինչից ենք վախեցել, որովհետեւ տեսել ենք այդ թագարդը, որ հազար ներողություն Հայաստանի եւ Սփյուռքի մի շատ գործիչներ մղում են մեզ դեպի այն թակարդը, որը ասում եմ Ղարաբաղի հարցի մասին չի, Հայաստանի պետականության կորստի մասին է։ Մենք վախեցել ենք Հայաստանի պետությունը կորցնենք եւ ճիշտ ենք արել, որ վախեցել ենք։ Եվ այդ վախի շնորհիվ է, որ մենք այսօր ասում ենք Հայաստանի Հանրապետությունը, Հայաստան պետությունը 50 տարի, 100 տարի, 500 տարի, 1000 տարի լինելու շանս ունի։ Եվ մենք է մեր վախի շնորհիվ այդ շանսը, այո, մենք սովորաբար համեստ ենք մեզ պահում, բայց ես ասում եմ, այս քաղաքական թիմը, այս կառավարությունը Հայաստանի առաջ 100-ամյակի եւ 1000-ամյակի հեռանկար է բացել։ Եվ մեր կենտրոնացումը այլևս այդ 100-ամյա եւ 1000-ամյա շանսը օգտագործելն է։ Իսկ դուք գնացեք Քիվեստի թուղթը հրապարակեք։ Խնդիր ունեք, դիմեք, 10 օրվա մեջ կապագաղտնիացնենք, հրապարակեք, գնացեք, հանդիպեք մարզ-մարզ, ցույց տվեք, թե ինչ եք արել։ Բայց եկեք չմոռանանք, Քիվեստից դուք ինքներդ եք հրաժարվել։ Եվ կրկնում եմ, Քիվեստը պաշտոնական թղթերի մեջ չկա, որովհետև դա ոչ թե բանակցային բովանդակություն է, դա դավադրություն է։ Դա դավադրություն է, որի համատեքստում տեղի է ունեցել 1999 թվականի հոկտեմբերի 27-ը։ Չեք հավատում, գնացեք Ռիմա Դեմիրճյանի գիրքը կարդացեք։ Չեք հավատում, գնացեք Վաղարշակ Հարությունյանի վկայությունները կարդացեք։ Չեք հավատում, գնացեք Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ֆինանսավորվող բանի լրատվամիջոցների ակնհայտորեն վավեր դիվանագիտական փաստաթղթերի հիման վրա արտահոսած դիվանագիտական փաստաթղթերի հիման վրա կառուցված բանը, ռեպորտաժ էլ չէր, մի ժամ էր, ինչ էր, եկա մեծ ֆիլմ էր, հա։ Շնորհակալ եմ։